Բարև ձեզ, եթերում է 102 հաղորդաշարը։ Ձեզ հետ է Քեռի Մայորը։ Ներկայացնենք, թե ինչ հանցագործություններ է տեղի ունեցել հեքիաթներում։ Հայաստանից եկած Ալյոնուշկա և Իվանուշկա Իվանովների ընտանիքում։ Քույրը դիմում էր ներկայացրել ոստիկանություն այն մասին, որ նրա եղբայրը փոքրուց զբաղվում է հարբեցողությամբ և ամեն անգամ, երբ նա խմում է, վերածվում է աննասումի։ Այնուհետև կանչում է իր ոչ պակաս աննասում ընկերներին և շարունակում են հարբեցողությունը։ Ընտանիքում անպակաս են վեճերը և ծեծուջարդը։ Այդ իսկ պատճառով քույրը որոշում է ինքնասպանություն գործել, իրեն գցելով Երևանյան լիճը։ Սակայն նրան հասցրեց փրկել մոտակայքում հերթապահություն տանող կարմիր բերետավորը։ Երեք քաղաքացի՝ Նիֆ-Նիֆ, Նաֆ-Նաֆ, Նուֆ-Նուֆ Գևորգյանները հաղորդում էին տվել ոստիկանություն այն մասին, որ նրանց շինությունները ապօրինաբար ապամոնտաժվել են ոմն Գայլ Անդոնյանի կողմից, նրանք պահանջում են արդարություն։ Սակայն քրեական հետախուզության բաժնի օպերատիվ խումբը պարզեց, որ Նիֆ-Նիֆ, Նաֆ-Նաֆ, Նուֆ-Նուֆ Գևորգյանները իրականում հանդիսանում են թաղային հեղինակություններ։ Օգտագործելով իրենց կապերը, նրանք նախկին մանկապարտեզի տարածքում կառուցել էին ծղոտե, փայտե և քարե սաունաներ։ Մասնավորապես, ծղոտե սաունայում հայտնաբերվել է մոխրոտիկը կարիճ մականվամբ և անհատական ներսում ծառայություններ մատուցող սպիտակաձյունիկը, ում նախկինում տեսել են 7 թզուկների հետ։